Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 15. Տես թե ինչպես են այգն ու Անին արագ համեմատում երկնիշ թվերը։ Դու էլ համեմատիր նույն քայլաշարով։ Նախ համեմատում ենք տասնավորները։ Եթե տասնավորները հավասար են, ապա համեմատում ենք միավորները։ Երկնիշ թվերից մեծն այն է, որի տասնավորը մեծ է։ Եթե տասնավորները հավասար են, ապա մեծն այն է, որի միավորը մեծ է։ Ա կետում 37-ը մեծ է 28-ից, 57-ը փոքր է 65-ից, 42-ը փոքր է 82-ից, 58-ը փոքր է 83-ից, 45-ը մեծ է 33-ից, 75-ը հավասար է 75-ին, 53-ը փոքր է 57-ից, 14-ը մեծ է 12-ից, 78-ը մեծ է 77-ից, 67-ը փոքր է 69-ից, 36-ը հավասար է 36-ին, 60-ը փոքր է 70-ից։ Առաջադրանք 92։ Մրցույթ. Ով ավելի շատ անհավասարություն կկազմի։ Աստղանիշը պետք է փոխարինել այնպիսի թվանշանով, որ ստացվի անհավասարություն։ Եթե 48-ը մեծ է, նշանակում է, պետք է գրենք 4-ից փոքր թիվ. 3, 2, 1, 48-ը մեծ է 39-ից, 48-ը մեծ է 29-ից, 48-ը մեծ է 19-ից. Առաջադրանք 93. Հայկը գրել էր 3 թիվ և դրանք դասավորել նվազման կարգով մեծից փոքր։ Վերականգնիր ծածկված թվանշանը։ Թվանշանը 3-ն է, 48, 38, 29-ը։ Առաջադրանք 94, լրացրու աղյուսակը։ Մեզ տրված է թիվը 30, տասնավորների շարքում կգրենք 3, միավորների շարքում 0, 5, տասնավորների շարքում ոչինչ չենք գրի, միավորների շարքում 5, 98, տասնավորների շարքում կգրենք 9, միավորների շարքում 8, 74, տասնավորների շարքում 7, միավորների շարքում 4, 55, տասնավորների շարքում 5, միավորների շարքում 5։ Կապույտ աղյուսակում ունենք տասնավորները և միավորները, պետք է գրենք թիվը։ 30, 55, 9, 21, 7, առաջադրանք 95։ Ըստ նկարում վերված տվյալների պատասխանիր հարցերին։ Անին ունի 50 դրամ, պատկերված առարկաներից, որը կարող է նա գնել։ Նա կարող է գնել 1 առարկա, առանձին, կամ գրիչը, կամ քանոնը, կամ վրձինը։ Այգն ունի 2 հատ 20 դրամանոց մետաղադրամ, արդյոք կարող է նա գնել 1 գրիչ։ 2 անգամ 20 հավասար է 40, ոչ, այգը գրիչ գնել չի կարող, որովհետև 40-ը 50-ից փոքր է։ Աննան ունի 3 հատ 20 դրամանոց մետաղադրամ, պատկերված առարկաներից, որը կարող է նա գնել։ Բոլոր առարկաներն էլ կարող է գնել, սակայն նա պետք է գնի միայն մեկը։ Առաջադրանք 96, պատկերները փոխարինիր թվերով այնպես, որ ստանաս հավասարություն։ 10-ին գումարած 10-ը հավասար է 20, 25 գումարած 20 հավասար է 40, 45 գումարած 40 հավասար է 80, 35 գումարած 30 հավասար է 60, 55 գումարած 50 հավասար է 100, 0-ին գումարած 0 հավասար է 0, 10-ից հանած 10-ը հավասար է 0, 5-ից հանած 5 հավասար է 0։ Առաջադրանք 97։ Դիտիր նկարը, ապա ծածկելով այն, ասա թե ռոբոտներն ինչ հերթականությամբ են պատկերված։ 1, 4, 3, 5, 10, 6։